2000-ից 2009 թվականների պաշտոնական վիճակագրությամբ վերադարձողների համեմատ մեր երկրից դուրս մեկնացների քանակը ավելի է եղել 500 000 մարդով, 2010 թվականին գնացել ու չեն եկել 46,700 քաղաքացի, 2011-ին 43,800, 2012-ին 48,100, 48,000 մարդ մեկ տարում։ Սակայն, ինչպես փաստվում է, ընթացիկ տարին առավել չող է մեկնումների առումով, ինչու են գնում։ Հարց, որի պատասխանը արտագաղթողներից ավելի լավ գիտեն այն կանխելու պատասխանատուները։ Մեր կյանքին շաղկապող ուրեմն երևույթները այս կամ այն ձևով ազդում են միգրացիայի երևույթի վրա։ Ազդում է մեր տնտեսական վիճակը առաջի հերթին, ազդում է մեր սոցիալական վիճակը, ազդում են մեր քաղաքական իրադարձությունները, ազդում են ապակայի նկատմամբ մեր ունեցած ուրեմն նկարտումները կամ այն ինչ որ կարող ենք ակնկալել։ Այս բոլորը ազդում է, այս բոլորի համալույրի ներգործության տակ ուրեմն ձևավորվում է մեր միգրացիոն իրական իրավիճակը։ Արժանապատիվ արձատությամբ աշխատատեղերի բացակայությունը, հոգեբանական գործոնները, օրենքների չգործելը, սոցիալ-տնտեսական վիճակը, երկրի ապագայի հետ կապվող հույսերը, ներքին արդարության, մարդկանց աշխատանքի, բիզնեսի, կրթության, բուժման, հանգստի և բազմաթիվ այլ իրավունքների ապահովման հնարավորությունները ուղղակի ազդում են թե ծնելիության և թե արտագաղթի մակարդակների վրա։ Նշված երևույթները արտագաղթի վրա ազդում են ամենաուղղակի կերպով, այսինքն, եթե հասարակական այս կամ այն երևույթի վրա ազդեցությունը երևում է տարիներ անց, արտագաղթը անմիջապես։ Վիճակագրությունը փաստում է, որ քաղաքական գործոնը ևս փոքր դեր չունի արտագաղթի մեջ։ Հազարաշեն ազգաբանական հետազոտությունների կենտրոնը 2003 թվականին հետազոտություններ իրականացրել և արդյունքում նկատել ընտրությունների ու արտագաղթի միջև անշեղ կապ։ Արտագաղթի տրամադրություն ունեցող մարդիկ սովորաբար սպասում են ընտրությունների ավարտին։ Ոչ այնքան երկրի ընդհանուր իրավիճակի հետ, այլև թեկնածուներից որևէ մեկի հետ ինչ-որ ձևով ազգականներով, ծանոթներով, սոցիալական միջավայրով կապված մարդիկ, որոնք շատ կոնկրետ իրենք իրենց կյանքի հետ կապված խնդիրներով ընտրությունների հետ ծրագրեր ունենում և այդ ընտրությունների արդյունքը ուրեմն հիասթափվողներին սովորաբար հենց արտամղում էր արտագաղթի տրամադրությունները ակտիվացնում էր։ Վերջին երկու ընտրությունները Հրանուշ Խառատյանի խոսքերով այս առումով տարօրինակ էին։ Իրենց և երկրի կյանքից դժգոհ ու կարողություն ունեցող շատ մարդիկ իրենց մեկնումը չեն կապում ընտրական գործընթացի հետ անհուսությունից դրթված։ Ռուբեն Եգանյանը ևս կապ տեսնում է արտագաղթի և քաղաքական գործընթացների, մասնավորաբար ընտրությունների միջև, բայց կապը մեծ չէ։ Այս կամ այն չափով միգրացիան պայմանավորված է մեր քաղաքական իրողություններով։ Ընտրությունները հանդիսանում են սկիզակետը այդ քաղաքական իրավիճակի ոնց որ բացահայտման, դրսևորման կիզակետ։ Մարդկանց մի կատեգորիա կա, որը վճռի շեմին է, որ մեկնել չմեկնելու վճիռ ունի լուծելու։ Եվ կարող է այդ քաղաքական իրողությունները դրանց ոչ ենքան ուրեմն ցանկալի լինել է այդ անատի համար, իրան մխիներան, որ այդ ընտրությունը գնա դեպի մեկնելու։ Եվ վերջապես լսենք մեկնողի դիրքորոշումը։ Վերջնակապես գալու է իր հայրենիքը, իր հայրենիքից լավ դեր չգալու է։ Ժամանակի ճանապարհը խոցը նեղացք։ Արտագաղթողը չցանկացավ խոսել տեսախցիկի առջև, մեզ հանդիպած ավտոբուսի բոլոր մեկնողները դժգոհելով հանդերձ, չցանկացան նույն բանն ասել և տեսախցիկի առաջ։ Այն, որ ընտրությունները ամենաուղղակի ազդեցությունն են ունենում արտագաղթի վրա, կարելի է դատել նաև վիճակագրությունից։ Այս տարվա փետրվարի 18-ի նախագահական ընտրություններին հաջորդած ժամանակահատվածում երկրից մեկնողների թիվը ժամանողների համեմատությամբ մեծ չափերի է հասնում, իսկ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը գերազանցում է 56%։ Ընտրություններ, որոնց արդյունքում երկրում ոչինչ չի փոխվում, մնում է նույն թիմը, նույն սոցիալ-տնտեսական քաղաքականությամբ, և մարդիկ փոփոխությունների հույս չտեսնելով մտածում են լքել երկիրը։ Հետընտրական այս ժամանակահատվածում ահռելի գնաճ է սպասվում բոլոր ապրանքատեսակների և ծառայությունների մասով, և պաշտոնապես մեր երկրում գոյություն ունեցող 36% աղքատներն ու թերսնվածները տակնապի մեջ են։ Երբ աշխատավարձը մնում է նույնը կամ կրկին աշխատանք չի ճարվում, բայց կյանքը թանկանում է, քաղաքացին դիմում է ընտանիքը պահելու այլ մեթոդների, որոնցից առաջինը շարունակում է մնալ հայացքը դրսին հառելը։ Կարող ենք ասել, որ մեր քաղաքացին հույս չի կապում մեր երկրի հետ։ Վաղուց։ Եթե նախկինում մեկնում էին հիմնականում սոցիալական խնդիր ունեցողները, ապա այժմ արտագաղթողների որակական խմբերը փոխվել են, ինչն արդեն իր մեջ քաղաքական տարրեր է պարունակում։ Արտագաղթի ևս բողոքի ձև է, քվյարկություն է, մասսայական ընդվզում։ Այս մարդիկ ևս քվյարկում են Հայաստանից գնալով, սակայն տագնապահարույց է, երբ այս երկրի հետ այլևս հույս չկապելով իրենց Հայաստանի քաղաքացի չեն համարում, վկան դարձյալ ձայնագրվել չցանկացող մեկնողն է։ Իմ պարտականությունը տվել եմ, ծառայել եմ, սյո,
Փաստորեն ոչ քաղաքացին է իրեն պարտավոր զգում պետության առջև, ոչ էլ պետությունը քաղաքացու։ Այսօր մարդիկ անելանելիությունից են գնում ու գնում են որպես գոյատևման ռազմավարություն։ Իրանց գնացածը ապահովում է 99%-ին, երևի թե տենց կարելի ասել, ընդամենը այս մոտակա շրջանի գոյատևման խնդրի լուծում։ Այնպես չէ, որ գնում են Հոլիվուդյան փառքի արժանանալու, բնավ նրանց մի մասին ստրկական պայմաններ են սպասում, բայց հարցն այն է, որ ոչ միայն Հայաստանը չի դառնում այնպիսին, որ բնակիչը չուզենա հնարավոր ցանկացած միջոցով լքել այն, այլև պաշտոնյաներն իրենք են դրդում մեկնել։ Հիշենք Գեղարքունիքի մարզպետի բոլորովին վերջերը սարտահայտած տեսակետը։ Արտագնա աշխատանքի մեկնողների ժամանակավոր շրջանն է, եւ կարծում եմ, որ դրա անհրաժեշտությունը կա, եւ ես գտնում եմ, որ ճիշտ են անում, որ գնում են։ Տարեստարի արտագնա աշխատողն ու ես դրանով դա ողջունեմ, եթե աճում է։ Ուրեմն մենք ունենք մարդիկ, ովքեր որի վիճակի են աշխատելու եւ գնում են։ Դա նոր տեսակի չի, այս մարդը ազնիվ է եւ ազնվորեն ասել է իր մտածումը։ Ստացվում է, որ ամեն մեկն իր ղեկավարած մարզում, քաղաքում, գյուղում ու ոլորտում պետք է ասի ճիշտ են անում, որ ընտրում են ոչ նվաստացուցիչ, քիչ թե շատ արժանապատիվ կյանքի ձևը Հայաստանից դուրս։ Այս ամենը նպաստում է, որ մարդը գնալ մնալու միջև ընտրություն կատարի, եւ նա կատարում է ոչ իհոգուտ Հայաստանի։ Փաստ է այն, որ շատ հայաստանցիներ, որոնք ընդամենը 1-2 տարի առաջ ոչ մի դեպքում իրենց չէին տեսնում արտագաղթողների շարքերում, ապագայի նկատմամբ անվստահությունից դրթված մտորում են գոնե զավակների համար արտերկրում կայուն պայմաններ ու կանխատեսելի հեռանկար ապահովելու մասին։ Մեր զրուցակիցներն ունեն նաև դրա կանխման տարբերակները, որոնց ամենակարճ ձևակերպումն է համակարգային փոփոխություններ, այլապես ավտոբուսները կանգնել են հերթի։ Հենց այստեղից ընդամենը ռոպեներ առաջ Մոսկվա մեկնեց ուղևորներով եւ ծանրոցներով բեռնված հերթական ավտոբուսը։ Հայաստանի տարբեր շրջաններից ամեն օր նման մի քանի ավտոբուսներով լքում են երկրի սահմանը։ Ըստ պաշտոնական վիճակագրության, իսկ մեզանում ընդունվածը չհավատալ պաշտոնական թվերին, ամեն տարի անվերադարձ երկրից մեկնում է բնակչության ավելի քան 1%-ը։ Հիմք ընդունելով պաշտոնական վիճակագրությունը կառավարության կողմից կտրուկ քայլեր չիրականացնելու պարագայում, կոպիտ հաշվարկներով կարող ենք ռեալ ասել, թե Վերջին Հայաստանցին, երբ կանջատի բոլոր լույսերը։ Գնում եք, դե ինչ, բարի ճանապար, մենք ոչինչ չունենք տալու առնելու։ Սպիտակ մինավ բշուշվում դանդաղ, մոտենալու տեղ լողում էր հեռու, կասեր բանաստեղծը։ Սևակ Հակոբյան, Արտյոմ Սարգսյան, Ավետիս Ստավյան, երկիրն այսօր։